Սարգսյան, ձեր մարզը ամենաշատ տեղը համապատասխանել ընդհանուր մարզերից մեկն է։ Այս պահին ինչ վիճակ է, քանի մարդ կացան խնդիր ունի դեռևս, ինչ խնդիրներ ունեն, ինչ խնդիրներ եք փորձում լուծել եւ քանակ ինչքան է մարզում։ Այս պահին մարզում մոտ 9200-ը, 9135 երեկվա դրությամբ թվերն եմ ասում։ Հիմնականում նրանք տեղակայված են առանձին բնակարաններում կամ սեփական տներում։ Ունենք որոշակի քանակ, որ բնակվում են հարմարեցված վայրերում, հատկապես 150-200, անընդհատ թիվը փոփոխվում է, քանի որ բնակարաններ են գտնում, տեղափոխվում են եւ այլն։ Այս ընթացքում կառավարության ֆինանսավորմամբ տրամադրել ենք նրանց սնունդներ, տրամադրել ենք բազմաթիվ օգնություններ, առաջի անհրաժեշտության ապրանքներ, շատ տարբեր, այդ թվում նաեւ ավելյալ սնունդ։ Հիմնականում քաղաքացիների օրնակ օգնության հույսին են, թե իշխանության, որովհետև տեսակետ կա նաև շատ երջանում, որ քաղաքացիներն ավելի շատ են օգնում, քան կառավարությունը։ Չէ, ասի թե քաղաքացիները չեն օգնում, բայց մենք կարող ենք գնահատել եւ չափելի է մեր կողմից տրամադրված օգնությունները։ Ինչպես գիտեք, կառավարության կողմից իրականացված ծրագրերով գումարներն են ստանում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածները, բազմաթիվ այլ օգնություններ, ապրանքներ, չգիտեմ, մահճակալներ եւ այլն, եւ այլն, շատ բազմազան են։ Խնդիրները հիմնականում կապված է բնակ ֆոնդի հետ, քանի որ բավականին դժվարությամբ ենք արդեն կարողանում հայթայթել ազատ բնակարաններ կամ սեփական տներ, ու քաղաքացիները իրենք են իրենց միջոցներով փնտրում այսպես։ Այս պահին, ինչպես նշեցի, մոտ 150-ից 200 անձ բնակվում է հարմարեցված վայրերում, որտեղ որոնք առանձին իրենցից բնակարաններ չեն ներկայացնում։ Հյուրանոցային տնտեսություններում մեր կողմից, որպես այդպես, այսինքն ինչեր են դրանք, մարզադպրոցներ են, ինչ։ Չէ, մարզադպրոցներ չեն, դրանք ունենք ռեստորանային համալիրի վարչական շենք է, որ ռեստորանի սեփականատերը պայմանական տրամադրել է իրենց, ինքը ոչ թե ինչ-որ մարզադալիճ է կամ ընդհանուր վայր է, հարմարեցված սենյակներով, բնակարանին մոտեցված պայմաններով կեցաբայր։ Ինչ եք փորձում անել հենց այդ 150-ից 200 աղոթքու հետ կապված, ինչ ծրագրեր կան բացառանի։ Գիտեք, մենք հանդիպել ենք շատերի հետ եւ ներկայացրել ենք մեր մոտեցումները, ներկայացրել ենք նաեւ մեր հնարավորությունները, փորձում են առանձին վայրեր գտնել եւ տեղափոխվել, քանի որ որպես վարձավիճար, որպես կեցավայրի համար նախատեսված գումար, կառավարության կողմից գումարներ տրամադրվում, առաջիկա 6 ամիսների ընթացքում տրամադրվել։ Բայց չեք կարծում նույնիսկ ձեր մարզում այն գումարը, որ տրվում է կառավարության կողմից, այդ գումարը դժվար թե կարողանան տուն վարձել։ Եթե ընտանիքը 3 եւ ավելի անձ է, ոչ, կկարողանան, եթե 1-2 հոգի է, այո, որոշակի դժվարություններ կան, իրենք պետք է փնտրեն յուղական բնակավայրերում։ Այսինքն, եթե 2 անձ է ստանում 80,000 դրամ, քաղաքում դժվար է 80,000 դրամով արծով բնակարան գտնել, իրենք պետք է առանձնատուն փնտրեն։ Այդ գները չեն նույնիսկ մարզերում, գները չեն բարձրացել։ Բարձրացել են որոշակի, բայց մոտ 100,000 միջինացված, 100 մինչև 150,000 յուղական բնակավայրերում սեփական տներ մենք էլ բավականին շատ գտել ենք եւ չարքել ենք, տեղավորել ենք քաղաքացիներին։